Հետախուզում է հայտարարվել երգչուհի Սոնա Շահգելդյանի նկատմամբ բացառիկ մանրամասներ։ Ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանի տեղեկություններով երկու օր է ինչ ոստիկանության Արաբկիրի բաժնի կողմից հետախուզում է հայտարարվել երգչուհի Սոնա Շահգելդյանի նկատմամբ, վերջինիս նկատմամբ հետախուզում է հայտարարվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 188-րդ հոդվածի 2-րդ մասի մեղադրանքով ապօրինի ձեռնարկատիրությունը, որը զուգորդվել է անձանց կամ կազմակերպություններին կամ պետությանը խոշոր վնաս պատճառելով, պատժվում է տուգանքով, նվազագույն աշխատավարձի 1000-ից 2000-ի չափով կամ ազատազրկմամբ 1-3 տարի ժամկետով, որոշակի պաշտոններ զբաղեցնելու կամ որոշակի գործունեությամբ զբաղվելու իրավունքից զրկելով 1-2 տարի ժամկետով։ Հրատապ լուր, փոխհրաձգության հետևանքով զոհ ունենք։ Քիչ առաջ տեղեկացանք, որ Գեղարքունիքի մարզի Նորաբակ գյուղի ուղությամբ տեղի ունեցած փոխհրաձգության հետևանքով ունենք զոհ։ Ըստ մեր աղբյուրների, Վարդենիսի զինվորական հոսպիտալ տեղափոխելու ճանապարհին վիրավորը մահացել է։ Փորձեցինք տեղեկությունը ճշտել Վարդենիսի զինվորական հոսպիտալից, որտեղից հաստատեցին, որ զոհ ունենք։ Նա Արագածոտնի մարզից է։ Հիշեցնենք, որ Պաշտպանության նախարարությունը հաստատել էր, որ Գեղարքունիքի մարզի Նորաբակ գյուղի ուղությամբ փոխհրաձգություն է սկսվել։ Պաշտպանության նախարարության հայտարարությունը. Գեղարքունիքի մարզի Նորաբակ գյուղի ուղությամբ փոխհրաձգություն է սկսվել։ Armen Press-ին այս մասին տեղեկացրեցին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից։ Արդյոք դժվար կան թե ոչ հարցին Պաշտպանության նախարարությունից պատասխանեցին, որ տվյալները ճշտվում են։ Հայաստանի Հանրապետության գլխավոր штаբի պետը խորհրդակցությանը բարձր է գնահատել պահեստազորայինների երամսյա վարժական հավաքների արդյունքները։ Երևան 22 նոյեմբերի Armen Press-ը գրում է. Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր штаբի պետ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանն աշխատանքային խորհրդակցություն է անցկացրել զինված ուժերի եւ զինված ուժերի գլխավոր штаբի ղեկավար Կազմի հետ, ինչպես Armen Press-ին տեղեկացրեցին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից։ Զինված ուժերի գլխավոր штаբի պետը ներկայացրել է հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակը, հանձնարարել հատուկ ուշադրություն դարձնել զինված ուժերի մարտունակության բարձրացման ձմեռային պայմաններում ծառայության կազմակերպման ընթացիկ խնդիրներին եւ ձմեռային զորակոչին վերաբերող հարցերին։ Գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանն անդրադարձել է նաև պահեստազորայինների երամսյա վարժական հավաքներին բարձր գնահատելով դրանց ընթացքն ու արդյունքները։ Ըստ աղբյուրի, խորհրդակցության ավարտին զինված ուժերի գլխավոր штаբի պետն ըստ առաջնահերթությունների խնդիրներ է առաջադրել համապատասխան ստորաբաժանումների ղեկավարներին։ ԱԳՆ-ն Փաշինյան-Ալիև հնարավոր հանդիպման մասին։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հավանական հանդիպման առնչությամբ տարբեր ձևաչափերով տարբեր առաջարկներ քննարկվում են։ Armen Press-ի հարցին ի պատասխան այս մասին ասաց Արտաքին գործերի նախարարի մամուլի խոսնակ Վահան Հունանյանը, անդրադառնալով հարցին, թե արդյոք ճիշտ են նոյեմբերի 26-ին Սոչիում Հայաստանի Հանրապետության վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի հանդիպման մասին շրջանառվող լուրերը։ Տարբեր ձևաչափերով տարբեր հանդիպումների առաջարկներ քննարկվում են, եւ երբ որևէ համաձայնություն ձեռք բերվի ժամկետների, տեղի եւ ֆորմատների մասով, մենք նախորոք խելամիտ ժամկետներում կտեղեկացնենք, ասել է Վահան Հունանյանը։ Կատարի հայ համայնքի անունով նաև Մեծիդան ընգիլի գյոգաթոյգոս նորին Սուրբ օձություն դերդեր Արամ առաջին գաթոյգոսին, ինչպես նաև Արապական Միացյալ Էմիրությանց եւ Կատարի հայոց թեմերու առաջնորդ Մեստրոպ Եպիսկոպոս Սարգսյանին անունով, ինչպես նաև մեր երեսփոխաններուն եւ ազգային վարչության անդամներուն եւ անձնաբես իմ գոմե ողջունելու ցեզ Կատարի մեջ, բարի քալուստ մաղթելով ցեզի եւ անշուշտ բարի գործերու եւ հարաբերություններու հաջողություն մաղթելով։ Կան ծրագրեր, որոնք վերաբերում են Հայաստան-Կատար տնտեսական հարաբերություններին։ Դրանք կարող են լինել իհարկե ቱրիզմի ոլորտում։ Կատարը հսկայական պոտենցիալ ունի։ Նույնը վերաբերվում է Հայաստանին։ Ցավոք ցեթե այդ պոտենցիալը նույնպես իրականացված չէ։ Հայաստանում ቱրիզմը սկզբունքորեն կարող է մի քանի անգամ, ոչ թե
մի քանի տոկոսով, մի քանի անգամ մեծանալ, եւ դա հասկական կարող է ներդրում բերել մեր երկրին։ Էական է նաեւ համագործակցությունը արդեն պետական մակարդակով ինստիտուտների էներգետիկայի նոր տեխնոլոգիաներ, որոնք կապված են արևի, քամու եւ ժամանակակից տեխնոլոգիաների հետ համագործակցություն։ Շատ էական եմ համարում Քաթարի պետական ինստիտուտների, Qatar Investment Authority հետաքրությունը եւ ուշադրությունը դեպի Հայաստան որպես ներդրումային երկիր։ Ես բազմաթիվ այցեր եմ ունեցել ոչ միայն այստեղ, այլ նաեւ Էմիրություններ եւ վերջերս առաջին անգամ Հայաստանի պետական բարձրաստիճան խումբը այցելեց Սաուդի Արաբիա, երկիր, որի հետ մոտ 30 տարի դիվանագիտական հարաբերություն չենք ունեցել։ Եվ ես ուրախ եմ ասելու, որ այս այցելությամբ եւ իմ հանդիպումներով Արքայազն Մոհամեդ բին Սալմանի հետ հարաբերությունը հիմնվեցին, եւ այնտեղ էլ նույն ջերմ վերաբերմունքը ես գտա։ 30 տարի դիվանագիտական հարաբերություն ունենք, երկրի ղեկավարը ամենաջերմ խոսքերն ասում է ժողովրդի մասին։ Մենք պարտավոր ենք առաջ գնալ։ Դա կյանքի տրամաբանությունն է հայերիս, դա ամենամեծ արժեքներից մեկը գոյատևման շատ ուժեղ զգացումն է։ Եթե մենք կարողացենք գոյատևել մեծ եղեռնից հետո, եթե կարողացել ենք վերականգնվել մեծ եղեռնից հետո, եթե կարողացել ենք աշխարհի տարբեր կենտրոնում, Քաթարից մինչև Լոս Անջելես, Բուենոս Այրես, Մոսկվա, մեզ վեր կտնենք եւ Ռուսաստանի հեռավոր Սիբիրի քաղաքներում եկեղեցի եւ դպրոց կառուցենք եւ հայ մնանք, ապա ազգենք, որը ունակ է ապագային նայել վերականգնվել առաջ գնալ։ Այս պարտությունը ցավալի է, ողբերգական է, որտեղ ունենք հազարավոր երիտասարդ կյանքեր կորցված, ունենք գերության մեջ տաներ, որոնց ամեն ինչ պետք է արել, որպեսզի վերադարձնենք, նրանցից յուրաքանչյուրը մեր ընտանիքի անդամ է, բայց նաև պետք է ապագայի մասին մտածենք, որտեղ եթե այսօր չմտածենք ապագան, հետո ավելի մեծ դժվարության ենք հանդիպելու։ Եթե կարողանանք ունենալ հստակ տեսլական, հստակ ծրագիր, կարգապահություն, նվիրվածություն, ազգովի միանանք, ապա ես վստահ եմ, այս վիճակից դուրս կգանք, մեր ժողովրդի նույն անցյալը ապացուցում է այն, որ մենք ունենք այդ բոլոր բարձրագույն արժեքները, որպեսզի այս վիճակից դուրս գանք եւ դուրս գանք եւ մտածենք հետագա հաղթանակների՝ տնտեսական, քաղաքական, ժողովրդագրական։ Դա հիշեցում 30 տարվա մեր երրորդ հարաբերությունը։